Քաղաքապետի տեղակալ Գրիգորյանին հսկողական 159-ը զեկուցել Արզումենյան փողոցի համար 10 և համար 17 հասցաներում գտնվող վթարային շենքերի փոխարեն նոր շենքեր կառուցելու և վթարային շենքերի բնակիչների նոր բնակարաններով ապահովելու ծրագրի մասին. Պարոն Ավինյան, երկու շենքի բոլոր բնակարանների նկարագրության արձանագրությունը կազմվել են և ծանուցումները ուղարկվել են դրա վերաբերյալ բնակիչներին։ Հաջորդիվ այս շաբաթ կլինի պայմանագիր գնահատող կազմակերպության հետ, որպիսի գույքի գնահատում իրականացվի և օտարումը իրականացվի են քաղաքացիների հետ, ովքեր առողջություն չունեն։ Ասեմ, որ ունենք արդեն մի քանի 3-4, եթե չեմ սխալվում, քաղաքացի, ովքեր դիմել են և դատական կարգով վիճարկում են կառավարության որոշումը, բայց վերջի տվյալներով իրենց հայցը դատարանի կողմից վերադարձվել էր։ Հետագա ընթացքի մասին լրացուցիչ կտեղեկացնեմ, բայց այս պայծրությամբ ինչ-որ կանխատեսում, որ կարող է որոշումը վերացվել, չունենք։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, մենք գիտենք կոնկրետ դժգոհությունը քաղաքացիների ինչու մակարանում։ Այո, պարոն Ավինյան, անցած շաբաթ ես իրենց և իրենց ներկայացուցիչի հետ քննարկումներ եմ ունեցել, մենք մեր դիտարկումներն ենք ներկայացրել իրենք իրենց, լրացուցիչ որոշակի տվյալներ մենք կտրամադրենք, հուսով ենք դրանցից հետո իրենց մտահոգությունները կփարատվեն, եթե չփարատվեն… Մասնավորապես, բայց ինչի մասին է խոսքը, ինչից են դժգոհ։ Ընդհուպ մինչև իրենց շենք, կոնկրետ իրենց բնակարանի, իրենց մուտքի վթարայնությունը վիճարկում են։ Այսինքն իրենք ասում են, որ իրենց շենքը վթարային չէ։ Շենքը չէ, ասում են շենքը կարող է վթարային, մեր մուտքը վթարային չէ։ Հիմա մենք իրենց ասել ենք, որ մանրամասնության… Իսկ այդ պարզ է, իսկ կոպիտ ասած վերջնարդյունքում ինչ են ուզում, սա չի բունեությունը, մեզ համար պարզ է իրենց ցանկությունը և պահանջը ինչ ամեզ։ Ասում են նորմալ ապրում ենք, մեզ մի անհանգստացվի։ Վստահաբար հենց սա է իրենց… Ընդհանուր առմամբ ես հենց եմ հասկացել, բայց ասեմ, որ մենք իրենց ասցինք, որ կտրամադրենք անպայման բոլոր փաստաթղթերը, որոնք վկայում էր իրենց շենքի վթարայնության մասին, եթե իրենց ակնհայտ չդառնան։ Շատ լավ։